Մեկնարկել են 7-րդ դարի ճարտարապետական նմուշներից մեկի, Թալինի կաթողիկե կամ մայր տաճարի վերականգնման շինարարական աշխատանքները։ Բադալյան եղբայրներ ընկերությունների խմբի նախագահ Վահե Բադալյանի խոսքով կամսարականների իշխանական տոհմի կառուցած եկեղեցին դարերի արհավիրքից հետո կվերականգնվի Բադալյան եղբայրների անմիջական նախաձեռնությամբ։ Թալինի կաթողիկե եկեղեցին վերանորոգել է եղել է մեր մանկության երազանքը եւ մեր համար շատ կարեւոր է եղել վերականգնել եկեղեցին որպես նաեւ պատմական արժեք։ Մենք եղբայրներով սովորել ենք Թալինի համար առաջին դպրոցում եւ մեր մանկությունը անցել է Թալինում եւ մենք խաղացել ենք եկեղեցու բակում եւ այդ հարցը միշտ մեզ անհանգստացրել է ինչու եկեղեցին կիսավեր վիճակում է։ Եկեղեցու նախագծման աշխատանքները սկսվել էին դեռևս 2020 թվականի հունիսին։ Ինչև այդ կատարվել են գեոդեզիական եւ գեոլոգիական հետազոտություններ։ Այսօր բավականին վթարային վիճակում է ինտերդեպտում եւ շատ ախալի է, որ կա բարերար, որը ցանկացել է եկեղեցին վերականգնել, որովհետեւ իսկապես այսօր այդ եկեղեցին կրիտիկական վիճակում է եւ ամեն օր կարող է խոնարհվել։ Թեպետ ժամանակաշրջանը նպաստավոր էր ճարտարապետության զարթոնքի համար, բնական աղետներից խուսափել չի ստացվել։ Թալինի մայր տաճարը երկու անգամ 1840 եւ 1931 թվականներին ենթարկվել է երկրաշարժի։ Ծանր վիճակում է, քայքայված ոռմածք, թափված կամ թափվող արդեն քարեր, թաղերի, կամարների, ներևս թմբուկի մասին չեմ կարող ասել, որովհետեւ չենք բարձացել, չենք ուսումնասիրել։ Նախագիծ կա, աշխատանքները սկսելուց առաջ պետք է տախտակամածեր կապվեն, անցկացնենք ուսումնասիրություններ, ճշտենք վնասվածքի չափը, որոշենք վերականգնման ուղղությունները, այսինքն ինչ ենք անելու, քարերը փոխելու ենք, բուժելու ենք, շատ թանկարժեք հուշարձանա, շատ ծանր աշխատանք է, շատ պատվաբեր ծրագիր է, եթե կարողանանք անել այն, ինչ որ նախատեսված է, շատ շատ մեծ բան արած կլինենք։ Թալինի եկեղեցին բացառիկ արժեքավոր է նաև որմնանկարների շնորհիվ։ Հիմնական խորանի եւ հարակից պատերի վրա պահպանվել են բազմաթիվ մեծ եւ փոքր նախշեր։ Գմբեթի տակ գլխավոր խորանի վերևում տեղադրված է Քրիստոսի պայծառակերպության պատկերապատման եզակի տարբերակը, որտեղ Հիսուս Քրիստոսի փոխարեն ներկայացված էր միայն նրա գահը։ Կաթողիկե եկեղեցին այս տարածաշրջանի ամենամեծ եկեղեցին է եւ ունքը ունի պատմություն, անցել է դարերի փորձությունով եւ երկրաշարժների ընթացքում այս եկեղեցին խոնարվել է եւ այսօր այս տեսքն ունի։ Ինքը կարեւոր է ոչ միայն Թալին համայնքի համար, այլ հարակից համայնքների եւ նաեւ շատ կարեւոր է հայ ժողովրդի համար, որովհետեւ սա պատմություն է եւ սա մեր պատմությունն է եւ այս եկեղեցու վերանորոգումը մեզ համար խորհրդանշական է։ Նախաձեռնություններն արժանացել են հավանության ամենայն հայոց կաթողիկոսի եւ կառավարության կողմից։ Այստեղ մոտ ապագայում կլսվեն եկեղեցական զանգերի ղողանջներ, որոնք կազդարարեն կնունքներ, ծնունդներ, նոր ընտանիքների կազմավորում։ Թալինի կաթողիկեն իր հարուստ եւ շքեղ արտաքին հանդերձանքով առանձնանում է վաղ միջնադարյան հայկական ճարտարապետության զուսպ լուծումներով հուշարձաններից։ Բազիլիկ եւ Խաչաձև եկեղեցիների յուրօրինակ զուգորդական այս նմուշը Թալինի կաթողիկեն կիսավեր, բայց դեռ կանգ ունի, սպասելիքով, որ մի օր էլ իր ներսում պատարակ կմատուցվի։ Մենք վերականգնելով եկեղեցին ոչ միայն նոր կյանք ենք տալի եկեղեցուն, այլ նաեւ ունենում ենք պատմական ճարտարապետական արժեք, որը կարա նաեւ դառնա զբոսավայր, համալիրի մեջ լինելու է եկեղեցին, լինելու է երիցատունը եւ թանգարանը։ Տարածաշրջանի պատմությունը ու նաև մեր առաքելական եկեղեցու պատմությունը ներկայացնող թանգարանը լինելու։